Ողջույն սիրելիներս, այսօր մարդի 18-ն է լուսնային 26-րորդ օրը, լուսինը գտնվում է ջրհոս նշանում։ Լուսնային 26-րորդ օրը սկսվում է մարդի 18-ին առավոտյան ժամը 06:12 րոպեից մինչև մարդի 19-ը ժամը առավոտյան 06:29 րոպե, 1.5 օր։ Օրվա խորհրդանիշը դոդոշ և ճահիճ։ 26-րդ լուսնային օրը այդքան էլ բարենպաստ օր չէ։ Այսօր ձեր տրամադրությունը անընդհատ կարող է փոխվել։ Չարժե ինչ-որ բան անել կամ սկսել, քանի որ այդ օրը ոչ մի բան ձեզ մոտ լավ չի ստացվի։ Ամեն ինչ հատ անբարենպաստ կստացվի ձեր և ձեր գործունեության համար։ Աշխատեք այսօր գումար չծախսել խոշոր գնումների վրա, քանի որ ապագայում կտեսնեք, որ ձեզ ընդհանրապես պետք չէր դա։ Ուշադիր եղեք, հնարավոր են կողոպուտ և կարող են որևէ բան ինքներդ կորցնեք։ Եվ իհարկե եղեք հավաքված, քանի որ այսօր հնարավոր են շատ կոնֆլիկտներ։ Փորձեք ավելի քիչ շփվել մարդկանց հետ, որպեսզի խուսափեք կոնֆլիկտներից։ Շփվեք միայն այն մարդկանց հետ, ում իսկապես վստահում եք։ Այսօրվա համար մի ծրագրեք որևէ ճամփորդություն, այլ պարզապես մնացեք տանը։ Վարորդների խորհուրդ. Որ շատ զգուշ լինեք և վեճերից, և իհարկե հատկապես ովքեր որ մեքենա են վարում։ Մեքենա վարելիս հնարավոր են արտակարգ իրավիճակներ, փորձեք վատ բաների մասին չմտածել, այլ միայն լավ բաների մասին մտածեք, առավել ևս ղեկին նստած։ Նաև հարաբերություններում կարող են լուրջ վեճեր լինել, վեճերից հետո կարող է ձեզ ավելի դատարկ զգաք և ընկճված։ Եթե կարողանաք հաղթահարել ինքները ձեզ և ապագայում ձեր մեջ զարգացնեք մեծ համբերություն, ինչպես նաև ուրիշներին ներելու կարողություն, ապա կկարողանաք տիրապետել լուսնի այս ծանր էներգիային և այն վերածել մաքուր սիրո, ինչը ձեզ թույլ կտա դառնալ իսկապես երջանիկ և պայծառ մարդ։ Առողջություն։ Ուշադրություն դարձրեք ձեր վահանաձև գեղձին, սրունքներին, կոճերին և մկաններին։ Այդ օրգաններում վիրահատություն չի կարելի անել, իսկ այլ վիրահատություններ թույլատրվում է անել նվազող լուսնի ժամանակ։ 26-րդ լուսնային օրը դուք պետք է ուշադիր հետևեք ձեր առողջությանը, քանի որ այս օրը ծագած հիվանդությունները կարող են շատ լուրջ լինել և հանգեցնել վտանգավոր հիվանդությունների։ Սպորտով զբաղվելիս ձեզ շատ մի ծանրաբեռն եք, կարող եք վնասվածքներ ստանալ։ Այս օրը չի կարելի մի սուտել, կարող են խնդիրներ առաջանալ աղիքների և ստամոքսի հետ։ Այս օրը հարմար է մերսման, հատկապես ասեղնաբուժության, ինչպես նաև կոսմետիկ պրոցեդուրաների համար։ Դեմքի խնամքի համար բարենպաստ շրջան չէ, բայց ոչ մի դեպքում մի դիմեք ատամնաբուժի, հատկապես ատամի հեռացման համար։ Կարող եք նվազեցնել նաև գորտնուկները, հանել իհարկե, խալերը և մաշկի այլ թերությունները։ Լուսնային 26-րդ օրը ազդրերը, եղունգները և ատամները խոցելի են, հիանալի օր է մաշկի բուժման և գեղեցկության սրահներ այցելելու համար։ Այս օրը չարժե վերանորոգում կամ շինարարություն անել տանը։ 26-րդ լուսնային օրը շատ վատ է աշխատանքի և բիզնեսի համար։ Այսօր անհնար է որևէ բանակցություն վարել, պետք չէ գործարքներ կնքել, պետք չէ ֆինանսական գործարքներ իրականացնել։ Գործարարները պետք է հատկապես ուշադիր լինեն և զգուշ իրենց զուգընկերներից։ Հնարավոր են վեճեր և սկանդալներ գործընկերների և վերադասների հետ։ Լավոր է փաստաբանների համար, նրանք առանց ջանք գործադրելու իրենց գործը շահելու են, պաշտպաներով հաճախորդին դատարանում, իսկ ուսանողները, ովքեր նոր են սովորում իրավաբան դառնալու համար, անկասկած լավ կհանձնեն իրենց քննությունները։ Այսօր բարենպաստ շրջան է նրանց համար, ովքեր որոշել են թողնել աշխատանքը, դուրս գալու հետ կապված խնդիրներ չեն լինի։ Բացարձակապես հարմար օր չէ ռոմանտիկ ժամադրության և հարաբերությունների համար, քանի որ շատերի համար օրը ծանր է էմոցիոնալ առումով և իհարկե չեն ունենա ռոմանտիկ տրամադրություն։ Հարմար օր չէ ամուսնության կամ նշանադրության համար, օրը հարմար է ավարտված ու հնացած հարաբերությունները խզելու համար, լավագույն օրն է նաև ամուսնալուծության համար։ Մազերը կտրել չի կարելի, իսկ ներկեր կարելի է, կլինեք ավելի մարդամոտ և իհարկե գրավիչ։ Այսօրվա բեղմնավորված երեխային սպասվում է հարստություն և փառք, նա կարող է շատ բանի հասնել,
բայց տարօրինակ կերպով։ Վտանգավոր փառասիրությունը կարող է խոչընդոտ դառնալ նպատակին հասնելու համար։ Նման մարդը միշտ վճարում է անցյալի մեղքերի համար, բայց նաև ստանում է ավելին իր բարի գործերի համար։ 26-րդ լուսնային օրը ծնված երեխան բարեկեցիկ, հարուստ կլինի, բայց հնարավոր է նաև, որ նրան հաճախ կողոպտեն։ Յուրաքանչյուր ոք, ով ծնվել է 26-րդ լուսնային օրը, պետք է սովորի բերանը փակ պահել։ Ընդհանրապես, հնարավորինս քիչ խոսել։ Ձեզ թույլ մի տվեք նաև բամբասել։ Եթե ինչ-որ մեկին խոստում եք տվել, պետք է կատարեք այն, որքան էլ դա ձեզ համար դժվար կամ անհարմար լինի։ Այս լուսնային օրերին երազները ցույց են տալիս ձեր բնավորությունը։ Ձեր երազներում դուք կարող եք իրականում տեսնել ինքներդ ձեզ։ Եթե դուք ձեզ հաջողակ, ամենակարող եք տեսնում, ապա ժամանակն է իջնելու երկնքից և սթափ գնահատելու ինքներդ ձեզ։ Եթե դուք ինքներդ ձեզ դժբախտ եք տեսնում, դուք շտապ պետք է բարձրացնեք ինքնագնահատականը և հարգեք ինքներդ ձեզ։ Բայց աշխատեք շատ ուշադրություն չդարձնել երազներին, այլ լավ նայեք ինքներդ ձեզ և գնահատեք ամեն արժեքավոր բան։ Այսօրը երազներն իրականանում են, և դրանք նաև հանգեցնում ցանկությունների իրականացմանը։ Ժամանակն է ձեռք բերել այն ամենը, ինչ ցանկանում եք։ Այցելեք նաև տաճարներ և եկեղեցիներ։ Եվ իհարկե քարեր և թալիսմանն է, զարդանախշ, դեղին նեֆրիտ, ժադեիտ և քրիզոպրաս։ Այս քարերը։ Այսքանը, սիրելիներս, ձեզ մաղթում եմ հաճելի օր։